Շարունակվում է 2024 թվականի նոյեմբերի 8-ի ողբերգական միջադեպի դատական քննությունը, որի ժամանակ հրազենային վնասվածքներ են ստացել 4 քաղաքացիներ, 2-ը մահացել են, որոնցից մեկը 15-ամյա պատանի։ Դեպքի առթիվ մեղադրանք է ներկայացվել 5 անձի, որոնցից 3-ի նկատմամբ ընտրվել է կալանք խափանման միջոցը։ Մարտի 31-ին անցկացվեց գործով հերթական դատական նիստը, քննարկվեց մեղադրյալ Արման Մաթևոսյանի նկատմամբ ընտրված խափանման միջոցի փոփոխման կամ երկարաձգման հարցը։ Արման Մաթևոսյանի նկատմամբ պաշտպանյալից նկատմամբ ընտրված խափանման միջոց կալանքը երկարաձգվեց, ըստ էության նախորդիվ եւս մի քանի անգամ պնդել ենք, որ հիշյալ խափանման միջոցը անհարկի է եւ այն ակնկալիքը, որ ունեինք, որն էր, տարբերությունը նախորդիվ թե մեր դիրքորոշումների, թե դատանի արտահայտած իրավական դիրքորոշման մեջ, տարբերությունը այն էր, որ սույն նիստի ընթացքում արդեն հետազոտվեց ներքին դիտում քննչական գործողությունից որոշակի տվյալներ, որոնցով պարզ է դառնում, որ պաշտպանյալիս դեմ միակ մեղադրական բնույթի ցուցմունքը իրականության հետ որևէ աղերս չունի։ Ավելին ասեմ, հիշյալ ապացույցով պարզ է դառնում, որ զրուցակիցները իրենց մեջ որոշում են, թե ում մեղավոր կարգ են։ Այսինքն ընտրում են, թե ում նկատմամբ մեղադրական բնույթի ցուցմունքներ տան եւ հիշյալ խոսակցությունից պարզ է դառնում, որ իրական տեղեկություններ ենթադրյալ հանցանք կատարած անձի մասին չունեն։ Այսինքն դա կարող էր ցանկացած այն անձ, ում այդ ժամանակ խոսակցության ընթացքում նպատակահարմար կհամարեին ընտրել որպես ենթադրյալ հանցանք կատարած անձ։ Ավելին ասեմ, ամբողջությամբ հիշյալ ապացույցի հետազոտումից երևում է, որ ոչ միայն չգիտեն, որին պաշտպանյալն է ենթադրյալ հանցանքը կատարել, այլ տեղեկություն չունեն առհասարակ հանցանք կատարած անձի մասին։ Պաշտպանը նշում է, որ ձեռք բերված ապացույցները ենթակա են բացարկի, նշեց, որ անընդունելի է հանգամանքը, որ կալանքը շարունակվում է այն դեպքում, երբ ցուցմունքները եւ այլ ապացույցները նրա մեղավորությունը չեն հաստատում։ Նիստի ընթացքում դատարանը հետազոտել է բանավոր հաղորդումները, դեպքի վայրի զննության արձանագրությունը եւ առգրավված հագուստները։ Դատարանը շարունակում է փուլ առ փուլ ուսումնասիրել բոլոր ապացույցները։